победы, как он был от нас далек, как в костре потухшем таял уголек. Ոչ ոք չի մոռացվել, ոչինչ չի մոռացվել։ Հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 66-ի կապակցությամբ Հանրապետության ամբողջ տարածքում վետերանների մեծ արման ու նրանց ավանդը գնահատելու նախաձեռնությամբ էր հանդես եկել Վարգավաճ Հայաստան կուսակցությունը Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի աջակցությամբ։ Տոնի Նախաշեմին կուսակցության երիտասարդական թևի ներկայացուցիչների հետ կայացած հանդիպման ժամանակ տրվեց հանձնարարական, որ մայիսի 9-ին ամբողջ Հանրապետության տարածքում այցելեն հայրենական մեծ պատերազմի կուսակցության անդամ 1000-ից ավելի վետերաններին եւ փոխանցեն Գագիկ Ծառուկյան գործական հիմնադրամի սահմանած պատվավճարները եւ ԲՀԿ նախագահի շնորհավորական ուղերձը։ Հանդիպումից հետո երիտասարդները գումարով ծրարները ստանալով ուղղություն վերցրեցին Հանրապետության բոլոր մարզերի ու քաղաքամար Երևանի վարչական բոլոր տարածքների ուղղությամբ։ Երիտասարդներն այցելում էին անգամ ամենահեռավոր սահմանամերձ գյուղեր, որտեղ թեկուզ մեկ վետերան կար։ Չկարողանալով զսպել հուզմունքը, վետերանները հիշում էին կռվի օրերը, հպարտանում նվաճած հաղթանակով։ Բոլորի ցանկությունը մեկն էր, էլ երբեք թող չլինի պատերազմ։ Մեր երկրի խաղաղությունն էլի, առողջությունն էլի։ Հարգեղած դեպքում 86 տարեկան մարդ եմ, ես կարամ նորից այդ անկրվել։ Հայրենական մեծ պատերազմում մեծ ներդրում են ունեցել նաև հայ կանայք, Ավան համայնքում բնակ ողտիկին թագուհու հիշողությունները կյանք են առնում ֆոտոալբոմի էջերում։ Էսը, սա ամին ջինջուկա։ Որոշ համայնքներում վետերանները հավաքվել էին մեկ հարկի տակ միասին հաղթանակի տոնը նշելու համար։ Ի հիշատակ օրվա հերոսները լուսանկարվում են սերունդներին ի պահ տալով օրվա խորհուրդը։ Расцветали яблони и груши. 18-ամյա մի աղջնակ, որը սիրահարված էր խենթի պես, մանյակի եւ իշխանի սիրո ամենածաղկուն շրջանն էր, երբ երիտասարդը բանակ զորակոչվեց։ Այդ օրվանից 2 ամիս անց ամենուրը կթնդաց պատերազմի գույժը։ Առաջին միտքը, որ ծագեց մանյակի գլխում, ռազմիդաշտ մեկնելն էր։ Դերատի օրիորդը կարծում էր, թե այնտեղ անպայման իր սիրած էակին է հանդիպելու։ Պատերազմը սկսվեց, ես էլ կամավոր ինձ թվաց, թե ես գնալու եմ հենց նրա մոտ։ Ինձ թվում էր, թե ուրեմն բանակայինները բոլորը միասին ընդեղ են, ես էլ կհանդիպեմ ընդեղ։ Ցավոք ստի չհանդիպեցի։ Ուկրաինայում օթային դիտորդի իր առաքելությունն իրականացնելուց հետո մանյակը նախ հաղթանակի բերկրանքն է վայելում, ապա վերադառնում հայրենի բնորան։ Չնայած իշխանի հետ երկար սպասված հանդիպումը 7 տարի անց է տեղի ունենում, սակայն ժամանակն ու տարածությունը սիրո կրակը մոխրացրած չեն լինում։ Ամուսնություն, 3 զավակ ու նոր կյանք, նոր ու լուսավոր։ Помню, как памятный вечер падал платочек твой с плеч. Անսպարան 88-ամյա Յուրի Ավետիքյանի հիշողությունները, անսպարը նաև հումորը։ Հիշում է դպրոցի ավարտական երեկոն էր, երբ Լենինի հրապարակում լսեցին Մոլոտովի հայտնի ճառը։ Մենք այդ ժամանակ քեֆ ենք անում, մենք չգիտեինք, որ այդ չի բանկա։ Նու պարզա, որ այդ օրվանից մեր կյանքը արդեն պտտվեց ուրիշ ձևով։ Արդեն երեկոյան հայրենական պատերազմի 100 կուսակցական վետերանների հետ հանդիպեց նաև Վարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Տոնական շնորհավորանքներ, մարտական հիշողություններ ու բարեմաղթանքներ, որ դեռ միասին նույն կազմով դեռ երկար ու երկար տարիներ վետերանները նշեն հաղթանակի տոնը։ Հարգելի սիրելի վետերաններ, հայրենական մեծ պատերազմի մասնակիցներ, նախ եւ առաջ ես ուզում եմ իսկապես ողջունել ձեր բոլորին։ Այդպիսի պատկառելի հզոր մարդիկ, որոնք իրենց ձեռագիրն են թողել եւ այսօր որպես ճանաչված մարդիկ, նրանք հավատալով մեզ մեր կուսակցության շարքերում են, դա մեկ անգամ եւս մեզ պարտավորեցնում է։ Պարտավորեցնում է դա պահելու պահպանել։ Դուք մեր ազգի մեծերն եք, որոնցով մենք հպարտանում ենք։ Ամեն մեր պետք է կարողանա մեծին հարգի, որ մեզ դառնա։ Մարդում շատ բան պետք չի, պետք է վերաբերվում գնահատական ուշադրություն, որով մենք աշխատում ենք որոշ չափով այդ ուշադրությունը մատուցել մեր մեծերին։ Ես ուզում եմ բոլորս միասին շնորհավորենք հաղթանակի օրվա կապակցությամբ։ Ցանկանայ ձեզ առողջություն, երկար տարիների կյանք, Աստված պահապան լինի ձեզ, եւ դուք միշտ մեր ազգի համար անմահ եք լինելու, անկախ դրանից կասնի 50 տարի, 100 տարի, դա պատմության էջերում գրված է լինելու։ Այս վետերաններից շատերը հատել են 80-ամյա սահմանագիծը։ Տարիների հեռավորությունից այսօր հիշում են պատերազմական դժնդակ օրերը ու խոստովանում, որ հաղթանակի բերկրանքը մոռացության է մատնել բոլոր դժվարությունները։ Հիմա միակ զգացողությունը հպարտությունն է, որ հաղթել են ու դա են ավանդում սերունդներին։ Շատ շնորհակալ եմ այս հանդիպման արդիվ, այս ուշադրության, հոգատարության հանդիպ, ռազմաքաղաքական դաստիարակության այս առիթի արդիվ,
մենք իհարկե միշտ էլ կոչված ենք նաև օրինակ ծառայելու, խորհուրդներ տալու։ Մենք իհարկե շատ շնորհակալ ենք պարոն Ծառուկյանից այս հանդիպումները արդեն որ երրորդ անգամ բովանդակալից ձևով կազմակերպելու համար։ Հանդիպման մասնակից վետերանները ստանում են դրամական պարգևներ ու 100-ամյա գինիներ, արդեն իրենց հարազատների հետ հաղթանակի տոնը միասին նշելու համար։ Տոնն ամբողջական է դառնում պատերազմական շրջանի հայտնի երաժշտական կատարումներով, կենացներով, անցյալի մասին հիշեցնող պարերով։ Տոնական երեկոն միայն վետերանների համար չէր անակնկալներով լի։ Մայիսի 9-ին Ռուսաստանի Դաշնության Պարգևների Ակադեմիայի կողմից Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանն արժանացավ համաշխարհային Փառքի և ազգային արժեքի շքանշանի։ Բազմաթիվ քաղցր ու դառը հուշեր, ընկերների կորստյան ցավից մինչև արյան գնով ձեռք բերված հաղթանակ, շարքային զինվորից մինչև գեներալ, ռազմիդաշտում սկիզբ առած սեր ու ստեղծված ընտանիք, սրանք վետերանների հուշերի մի փոքրիկ մասն են միայն, գնահատված լինելու սիրտ շեյող զգացողությունն էլ բավարար է հաղթանակի տոնը ամբողջական դարձնելու համար, շեշտում են վետերանները։ Տարեց տարի երկրորդ համաշխարհայինի վետերանների շարքերը նոսրանում են, կյանքի 90-ամյա սահմանագծին հայտնված մարդիկ հիմա իրենց կյանքի հենց այս շրջանում առավելապես ուշադրություն ու հոգատարության կարիք են զգում ու նշում, որ Բարգավաճ Հայաստան Կուսակցության այս նախաձեռնությունը կարևոր է հենց այս համատեքստում։ Հազարից ավելի վետերաններ մայիսի 9-ին իրենց նվաճած հաղթանակի 66-րդ տարեդարձին զգացին, որ գտնվում են ուշադրության կենտրոնում և որ ոչինչ ու ոչ ոք չի մոռացվել։ Ձեր